Երևի թե մեր պահանջը լսեցիք, մենք ունենք ընդամենը մեկ պահանջ 2018 թվականից Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանը չունի օրինական ընտրված ռեկտոր։ Սովորաբար խնդիրը կայանում է նրանում, որ բուհերը երկարաժամկետ ռազմավարությունը սովորաբար երկար ժամկետով ընտրված ռեկտորի հետ են կապում եւ դա օրինաչափ է աշխարհի ցանկացած բուհում։ 2018 թվականից մեր համալսարանը այդ ընթացքից ընկել է։ Մեր գործող ռեկտորը տվել է հրաժարական, նշանակվել է ռեկտորի պարտականություններ կատարող, ով բազմաթիվ ապօրինություններ է թույլ տվել համալսարանում, ինչը ոչ Ռուբեն Հայրապետյանի մասին է խոսքը, ինչը համալսարանի անձնակազմին գրգռել է իր դեմ, եւ համալսարանը հասել է նրա հրաժարականին։ Ըստ էության ֆորմալ դա ձևակերպվել է որպես նրա դոկտորականում արկա խնդիրներ, բայց իրենք անցած տարի անընդհատաբար պարտադրում ստիպում էին կոլեկտիվին, որ պաշտպանի Ռուբեն Հայրապետյանին, նա այդ պաշտպանությունը չունեցավ, որից հետո հրաժարական տվեց։ Հետո եկավ Դիանա Գալոյանը, ում Ռուբեն Հայրապետյանը սկսեց մեղադրել նույնաբովանդակ գործողությունների մեջ։ Ճիշտն ասած, հետո ձևավորվեց հանձնաժողով, հանձնաժողովը կազմված էր ականավոր գիտնականներից, իրենք ուսումնասիրեցին գործը, ասացին, որ որոշ համընկնումներ կան, բայց դրանք գիտականության վրա որևէ ազդեցություն չեն թողել եւ նա արժանիորեն է ստացել դոկտորի իր աստիճանը։ Եվ այդ հանձնաժողովը աշխատել է շահերի բախման ուժեղ պայմաններում, որովհետեւ ինչ որ մի հրաշքով արտահոսեց հանձնաժողովի կազմը, ինչը այլ ռեկտորների եւ այլ քննված գործերի շրջանում երբեք չի եղել, այսինքն հանրությունը post factum է տեղեկացել, թե ովքեր են եղել հանձնաժողովի անդամները։ Դա կատարում է, որպեսզի մարդիկ այլ մարդկանց ճնշումներից զերծ մնան։ Այդ հանձնաժողովը հանրության որոշակի շրջանակների, լուսավոր Հայաստանից որոշակի падգամավորների, շատ մարդկանց ճնշման արդյունքում է աշխատել, բայց միևնույն ժամանակ համարձակություն է գտել իր մեջ ասելու, որ այս մարդը դոկտոր է եւ իրեն ճանաչում ենք դոկտոր։ Հետո եղավ այլ հանգամանք, սկսվեց արտակարգ դրությունը եւ իրավիճակը մի քիչ սառեց։ Մեր համալսարանը այդ ամբողջ ընթացքում իր առաքելությունը փայլուն կերպով է կատարել, որը ըստ էության արձանագրված է ոչ միայն մեր հաշվետվություններում, այլ շահառու այլ խմբերի էլի մաս մեդիայով տված հաղորդումներում, առայն որ մեր բուհի ուսանողները չեն միացել որևէ նախաձեռնության պահանջելով հետ գումարներ, հեռավար կրթության հետ կապված եւ այլն, մեկնաբանելով, որ մեր համալսարանում այդ ամենը իդեալական կազմակերպված է եղել եւ այդ ամենի իդեալական կազմակերպումը կախված է եղել մեր գործող ռեկտորի հետ եւ մեր կոլեկտիվի հետ, դա մեր բոլորի հավաքական ջանքն է եղել։ Մենք հավաքվել ենք իր շուրջ, որովհետեւ ինքը անձնապաշտությունից համալսարանը տարել է դեպի գաղափարապաշտություն։ Մենք առաջին իսկ օրը հայտարարել ենք, որ հետայսում ենք ազատ մարդկանց համալսարան ենք, անկախ քաղաքական հայացքներից, անկախ կրոնական հայացքներից եւ յուրաքանչյուրը ով կկարողանա իր լուման ներդնել համալսարանի զարգացման մեջ, տեղ ունի ՀՊՏՀ ընտանիքում, ոչ թե կոնկրետ անձանց ընտանիքում, կոնկրետ անձանց խմբերում եւ այդպես շարունակ, այլ ՀՊՏՀ ընտանիքում։ Ինչը մեզ հնարավորություն է տվել բացառիկ արդյունքներ գրանցել վերջին 1 տարվա ընթացքում։ Մասնավորապես վերջին 1 տարվա ընթացքում մեր համալսարանի խնայողությունները աճել են 444 միլիոն դրամով։ Եվ մենք չենք հաշվում այն 111 միլիոն դրամը, որ մեր ուսանողները պարտք են մեզ, եւ մենք անցալով հայրենի ԿԳՄՍՆ-ին, ոնց որ վարձերի արձակուրդ ենք սահմանել, մարդկանցից չգանձելով մեր օրինական ցանկալի ուսման վարձը, հնարավորություն տալով կուրսից կուրս փոխադրվել եւ մոտակա 1 տարվա ընթացքում օրինակ այդ վարձը տալ։ Եվ հուլիսի 17-ին նշանակվեց ՀՊՏՀ խորհրդի նիստ, խորհրդի նիստը ուներ ընդամենը 1 օրակարգ, այդ 1 օրակարգը ռեկտորի ընտրություններն էին։ Խորհրդի անդամների 2/3-ի ընտրությամբ համալսարանի ռեկտոր է ընտրվել Դիանա Գալոյանը։ Ընդ որում այդ պահին արդեն իսկ Սմբատ Գոգյանը հայտարարել էր, որ վարույթ է հարուցել Դիանա Գալոյանի դեմ, որ Դիանա Գալոյանը էլ դոկտոր չէ եւ այդպես շարունակ, բայց մեր համալսարանի խորհուրդը, ում բացառիկ ընտրությանն է վերապահված համալսարանի ռեկտոր ընտրելը, իր նիստը չի հետաձգել,
կատարել է իր ընտրությունը, հետագա գործընթացները ցույց են տվել, որ Սմբատ Գոգյանը որպես պետական պաշտոնյա վերազանցել է իր լիազորությունները, կայացրել է ապօրինի որոշումներ, որոնք իր վերադաս մարմինը դատական նիստ չի եղել, եղել է վարչական նիստ, որովհետև ինքն ունի վարչական ղեկավար, մենք դատարան չենք էլ դիմել, մենք ցանկացել ենք դիմել դատարան, մեզ հորդորել են չդիմել դատարան եւ բողոք գրել նախարարություն։ Մենք էլ բողոք ենք գրել նախարարություն, նախարարությունը քննարկել է հարցը եւ առ ոչինչ է ճանաչել Սմբատ Գոգյանի կայացրած որոշումը։ Այսինքն այդ պարագայում մենք ունենք ռեկտոր, որը տնտեսագիտության դոկտոր եւ պրոֆեսոր է, այսինքն իրենից ըստ էության չեն խլել իր կոչումը։ Մենք բոլորով Դիանա Գալոյանին ընդունում ենք որպես դոկտոր պրոֆեսոր։ Եվ մենք բոլորով Դիանա Գալոյանին ընտրել ենք մեր համալսարանի ռեկտոր։ Խորհուրդն է ընտրել, բայց խորհուրդը ըստ էության մեր ձայնին է անսացել, որովհետև մենք մի տարի շարունակ համախմբված ենք եղել նրա շուրջ եւ նրա գաղափարների շուրջ եւ կարողացել ենք մեր համալսարանը որակապես նոր մակարդակի վրա հասցնել։ Ըստ էության Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանը այս պահի դրությամբ արկա բակալավրիատի ընդունելության արդյունքներով միակ համալսարանն է, որտեղ ընդունելությունը շուրջ 103% աճ է արձանագրել։ Ընդ որում կան համալսարաններ, նաև ԵՊՀ-ն, որտեղ այս տարվա ընդունվողների թիվը անգամ անցած տարվա ընդունվողների թիվից որոշակիորեն քիչ է։ Մեր համալսարանը հանդիպում ունեցել է կրթության գիտության այո, մարդիկ մեզ որպես պատվիրակ են ուղարկել նաև հայտարարություն տարածվեց, որ Ռուբեն Հայրապետյանի կողմից։ Հիմա ես ձեզ կասեմ, ճիշտն ասած ուսանողների կողմից չի, հանուն որակյալ կրթության շարժումը, մի վարքյան, կներեք, այո։ Մենք հայտարարեցինք այստեղ եւ դուք տեսաք, մենք ոչ Նիկոլ Փաշինյանի դեմ, ոչ կառավարության դեմ, ոչ կրթության նախարարի դեմ ցույց չենք անում։ Ռուբեն Հայրապետյանի եւ հանուն որակյալ կրթության նախաձեռնության կարծիքը, դա իր կարծիքն է, դա մեր կարծիքը չի։ Խնդրում եմ ընդունեք։ Գնանք այնտեղ հանդիպման։ Որ համալսարանականները։ Գնանք այնտեղ հանդիպման կգանք շարունակենք։ Կգանք շարունակենք։ Լավ, որտեղ են գնում հանդիպման։ Ну ոչ միայն խնդրին ծանոթ եմ, ես այդ կոլեկտիվի անդամ եմ։ Ես երկար տարիներ այդ բուհն եմ ավարտել, այդտեղ եմ պաշտպանել տեխնացուական դիսերտացիան, հետո դոկտորական, դարձել պրոֆեսոր եւ այլն։ Հենց որ ես անպայման պետք է ասեմ, պետք է լինեմ կոլեկտիվի հետ։ Կոլեկտիվի պահանջը արդարացի է, այսինքն կոլեկտիվը ինչ է ասում, ասում է դուք օրինական կառավարություն ձևավորել եք խորհուրդ։ Այդ խորհուրդը օրինական ընտրել է ռեկտորի, հիմա կառավարությունը չի նշանակում։ Արդեն անցել է 2 ամսից ավել, հա? Հուլիսի 17-ին է։ Ինչու՞մն է խնդիրը։ Դրա համար եկել է կոլեկտիվը, սա ինքնաբուխ կոլեկտիվի, ուրեմն այսպես բողոքի նշանն է առայն, որ չի կարող բուհը անորոշության պայմաններում ապրել։ Ինքը պետք է ունենա հստակ ղեկավար, որպեսզի ուրեմն գործունեությունը շարունակվի։ Իսկ այն, որ այս տարի մեր բուհում իսկապես եղան ընդունելության նախադեպ մեծ ծավալ, թվականակով մարդիկ ընդունվեցին, դա փաստ է, այսինքն ինքը գործընթացները դրական ունի մեջ են։ Հիմա ուղղակի պետք է կառավարությունը իր կողմից ձևավորած խորհրդի նշանակը տեր կանգնի։ Ինչ են պատճառաբանում։ Ոչ մի բան, ես ազգային ժողովում նաև գիտության կրթության նախարարին այս հարցը ուղղել եմ, ասեց խնդիր կա, քննարկում ենք։ Թե ինչ խնդիր է, այդ իրանք պետք է ասեն, դրա համար հիմա տեսակ, որ ուրեմն ռեկտորի պարտականություններ կատարող պրոռեկտորը Արմեն Գրիգորյանը մի խումբ դասախոսների հետ բարձրացան կառավարություն, որպեսզի իրենց ասեն, ինչ լուծում պետք է տան։ Ամիսներով զգզգել, դանդաղ այսպես, դա ոչ մի լավ բանի չի հանգեցնի։ Պետք է ռեալ կարողանա կառավարությունը լուծում տա։ Սա է խնդիրը, պետք է հստակ պարզ ասի ժողովրդի հետ, որ իր սա պետական հաստատություն է, չէ։ Պետք է պարզ լեզվով պետական հաստատության հետ խոսի, ասի ինչն է խնդիրը եւ ինչումն է խնդիրը, որ ինքը ձգձգում է։ Ընդհանրապես, մասնավորապես, երբ հիմա արդեն բուհական այսպես ասած Հայաստանի հեղինակներից մեկի պրոֆեսորադասախոսական կազմը գնում է ձայնս լավ։ Եկել է այսպիսի ամբողջ գրեթե կազմով եւ դուք եկել եք լուսաբանելու, սա առաջինը, երկրորդը։ Ես կուզենամ շատ կարճ պատմություն անեմ։ Մեր առաջի հանրապետության ստեղծման օրը
1918 Առաջի քայլերից մեկը, եթե ոչ համար առաջինը, եղել է Հայաստանի պետական համալսարան ստեղծելու խնդիրը։ Երևանում համապատասխան շենք չեն ունեցել, Ալեկպոլում, գիծ Գյումրիում են համալսարանը բացել։ Այսինքն գիտեք ինչ էր նշանակում 18 թիվը։ Թուրքական Կարաբեկիրը բանակը կանգնած Գյումրի գլխին, որբերը Էջմիածնում, Ալեկպոլում, այստեղ Երևանում, սով, բոլոր կողմերից պաշարված, բայց այս հանդերձանքով պայմանավորված առաջի քայլերից մեկը դա են անում։ Երկրորդը, երբ հռչակավոր անի մայրաքաղաքի հայերը 13-րդ դարին գաղթում են դեպի Աստրախան Ղրիմ, իսկ Ղրիմից էլ 1890-ականներին Եկատերինայի եւ Սուվորովի առաջնորդությամբ տեղափոխվում են Դոնի տափաստաններ, թողած իրենց դրախտավայր Ղրիմը, որը շատ բանով Հայաստան էր նաեւ, առաջի քայլերից մեկը Դոնում լինում է Ռոստով քաղաքում Սուրբ Խաչ եկեղեցին վերականգնելը, կառուցելը։ Դա այսօր Ռոստով քաղաքի 1,200,000-ից քաղաքի, որի շուրջ հայությունը ծավալ ունի, նորից լինում է հոգևորը եւ կրթականը։ Իսկ եկեղեցուն Սուրբ Խաչ եկեղեցունքից գործում է նաեւ դպրոց։ Ասելս, որ բոլոր ժամանակներում մենք առաջի քայլը բանագից գուցե մի փոքր առաջ ընկած կրթությունը մարդ դաստիարակել է հայ ազգին, հայ եկեղեցուն, հայ համայնքին բնորոշ եղել։ Այսօր կարծում եմ, որ իդեմս տնտեսագիտական համալսարանի, նաև պետական համալսարան, նաև Երևանի ճարտարապետաշինարարական, որի նախկին ռեկտորը Գալստյանը եւ մյուսները, սա ուշադրության կենտրոնում լուծում պետք է տրվի։ Եվ այսօրվա ռեկտորը իր վարած 1 տարվա քաղաքականությամբ արժանի է, կամ կա այլ տեխնազու պետական, որը բավարարում է այսօրվա քաղաքականությունը նրան, այս վիճակով ժամանակավորը ճիշտ չի։ Ավարտում եմ, ասում է, սերցը լուբիտ շուծից, սերցը շուծից նիլիզա, դա վերաբերվում է կրթությանը, կրթությունը առաջ է գնում, գիտության, դաստիարակության, բայց գիտության եւ կրթության հետ խաղաղանելը ճիշտ չի, լուծում տալը գտնում եմ պարտադիր անհրաժեշտ։ Այստեղ կանգնած է հայտնի գիտական դոկտոր պրոֆեսոր Սալնազարյան Աշոտը, ես Արարատ Դվինի Գոմցյանն եմ, բավականաչափ հայտնի եւ Հայաստանի պետականության, հատկապես ուզում եմ նշեմ մեր երեկվա մեծ տոնին, ոչ միայն մասնագետ, այլ փոքր ինչ համեստ լումա ունեցող իր ընտանիքով իմ զավակները սպաներ են եւ պատերազմի մասնագետներ։ Ողջույն ձեզ, լավ լինեք, լուսաբանեք։ Ես տոննել եմ շահորին եւ բոլոր լսողներին։ Մի բան էլ ես ասեմ, ուրեմն այն որ պետք է բուհում անպայման լինի կառավարման համակարգ կայուն եւ երկարաժամկետ միանշանակ է, բայց երկրորդ պահ հետեւյալն է, տեսեք, մեր կառավարության կողմից 2 տարի առաջ բուհում ստեղծվել է բուհի կառավարման խորհուրդ։ Ես նույնպես խորհրդի անդամ եմ։ Կառավարման խորհուրդը օրենքով լիազորված մարմինի նախարարության որոշումներով անցկացրել է մրցույթ։ Մրցույթում միանշանակ հաղթող է ճանաչվել մեր Գալույան Դիանան։ Հարցը այստեղ անձնավորված չի։ Պետք է ասել, եթե կա կառավարման խորհուրդ, մրցույթը անցկացվել է, ընտրվել է եւ ինչու՞ չի նշանակվում։ Գումարած դրան, որ այսքան մարդ արդեն անհանգստանում է, բա ինչքան ուսանողների դեմ մենք պարտականություններ ունենք, որ պետք է կատարենք։ Հենց ինքը Տիկին Գալոյանը ինչ է ասում, տեղյակ է, որ այսօր ակցիա եք իրականացնելու, ինքն էլ է միանում ակցիային։ Կարծում եմ, որ տեղյակ է։ Հնարավոր չի, որ տեղյակ չլինի, բայց թե եթե դուք լինեք նույնպես գաք այստեղ, դա կներեք, ես գտնում եմ, որ ավելի լավ է մենք գանք, քան թե ինքը գա։ Չնայած ինքը երևի իր եւ մեր գիտական խորհուրդը եւ կառավարման խորհուրդը բազմիցս դիմել է, ինչպես ասեց մեր պրոռեկտորը, մենք դիմել ենք, սակայն առայժմ պատասխան չկա, հստակ պատասխան։ Մենք գտնում ենք, որ պետք է անպայման նշանակել։ Պատվարժան խորհուրդը հաստատել է, որ աշխատանքում կան իհարկե թերություններ, անթերի աշխատանք չի լինում, հա? Անթերի միայն Աստված է, ուրիշ որևէ բան չկա։ Նույնիսկ Աստծո արարչությունը, երբ որ արդեն նյութական է դառնում, արդեն դառնում է թերի։ Կատարյալ է միայն որպես գաղափար, հա? Բնական է, որ Դիանա Գալոյանի աշխատանքը չէր կարող լինել իդեալական։ Այդ աշխատանքը կարող է ունի թերություններ։ Այդ թերությունները արձանագրված է
այդ հանձնաժողովի կողմից, բայց այդ հանձնաժողովը կդել է, որ եւ նորությունների հարցում, եւ պրակտիկ խնդիրների լուծման հարցում, եւ որակական իրավունքով աշխատանքը կատարյալ աշխատանք է, հնարավորի սահմաններում կատարյալ, որտեղ ես ինքս կժխտեմ հակառակ դեպքում, չէ, եւ միանգամայն իրավացիորեն, հա, այսպես նրան տրվել է դոկտորի կոչում։ Ուրեմն մեզնից ոչ մեկը դա կասկադի տակ առնելու իրավունք չունի։ Դա կասկադի տակ առնելու իրավունք ունի։ Աջան Ո՞րը հետո նմանություններ էր գտել կրկնօրինակություններ եւ հետո զրկել են։ Ուրեմն կրկնօրինակություններ միշտ լինում են։ Ես չգիտեմ դուք նեղ մասնագիտությամբ ինչ եք։ Բանասեր եք, հա։ Ես կուզենայի մաթեմատիկոս լինեի, որ իմացածը հասկանա։ Չէ, ինձ դեսեք ինչ եմ ասում։ Ուրեմն նույնիսկ ամենաճշգրիտ գիտություններում լինում են դեպքեր, երբ որ երկու տարբեր հեղինակներ, հա, ասում են նույն բանը։ Օրինակ, ուրեմն Լայբնիցը եւ Նյուտոնը մահացան երկուսն էլ միմյանց կասկածելով, որ դիֆերենցիալների ուրեմն խնդիրը ինքն է լուծել, այն մեկը արձակրել է։ Դուք դպրոցում Պոյլ Մարիոտի օրենք եք ուսումնասիրել, չէ՞։ Պոյլը եւ Մարիոտը իրարից առանձին գազերի զարգացման տեսություն են ստեղծել։ Կամ հասարակ հարց, ես իմ ոլորտին վերադառնամ, հա, Կոնֆուցիոսը 500-ական թվականներին ասել է ճանաչիր ինքդ քեզ, այդ նույն դրույթը հետագայում 400-ական թվականներին ասել է Սոկրատեսը։ Նրանցից ոչ մեկը մյուսից չի կողացել, այդ գաղափարը ծագել է։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանրապես հասարակագիտության մեջ, այդպիսի աշխատանք չկա, որ ենթադրենք հեղինակին, որ շարադրում է, չէ՞, հեղինակի շարադրանքի մեջ հնարավոր չի չօգտվել դրանից։ Գուցե ինչ որ մի պահ մոռանում ես, որ նշես ես ինչ հեղինակինն է։ Այդ ամենը հաշվի առնված եւ այդ ամենը հաշվի առնելուց հետո այդ հարկարժան ուրեմն հանձնախումբը, այսպես ասեմ, գտել է որ Դիանա Գալոյանի աշխատանքը արժանավոր աշխատանք է եւ արժանի է դոկտորի կոչման։ Ըստ բոլորն են համակարծիք, որ Դիանա Գալոյանը դառնա ռեկտոր։ Կոլեկտիվի Աղջիկ ջան, բոլորը համաձայն են, որ վարչապետը լինի վարչապետ, Նիկոլ Փաշինյանը լինի վարչապետ։ Կա ընտրություն։ Ընտրությունն է որոշում, չէ՞։ Ուրեմն ես ձեզ ասեցի, Դիանա Գալոյանը ուրեմն հոգաբարձների խորհրդի 27 ձայնից ստացել է 22-ը։ Նիկոլ Փաշինյանը վարչապետ է դարձել, ստանալով հասարակության 80%-ը մասնագետների, չէ՞, բայց 50 քանի տոկոսը չի մասնակցել, մենք գիտենք, հիմա մենք ասենք ընտրված չի, մենք ձայներով, ընտրվածությամբ, մենք օրենքի դաշտում ենք աշխատում, աղջիկս, չէ՞։ Հիմա ես հասարակ բան, չէ՞, ես այդ նույն բանն է, որ ձեզ հարցնեմ, ասեմ, ենթադրենք ձեր ծնողները համաձայն են, որ դուք ժուրնալիստ լինեք, բայց այն կողքի մարդը համաձայն է, դա չկա բունի։ Ոգի նման դիրքորոշումը կամ նման պահանջ ներկայացնելը ինչի հետ է պայմանավորված, կասկածի։ Որ պահանջը։ Դոկտորական աշխատանքը։ Ոչ մեկը կասկածի տակ չի դնում, ոչ մեկը։ Ոգի կողմից նման։ Բոհի կողմից, ուրեմն Բոհի կողմից կա նման վերաբերմունք, բայց Բոհի կողմից կա սևեռվածություն, դա հաստատ ասեմ, որովհետեւ հասկանաք այդ խնդիրը, ես հասարակ ուրեմն դուք պատկերացրեք այն օրը, որ հուլիսի 17-ին տեղի է ունենում ընտրությունը, Բոհը այդ պահին շտաբ հրավիրում է եւ որոշում, որ այդ աշխատանքը արձակագրված է։ Հասարակ հարց եմ տալիս, դուք երիտասարդ եւ մաքուր անձնավորություններ եք, հələ չեք հասցրել փչանալ, հա, կներեք բավի համար, կներեք 1000 անգամ։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս, եթե այդ Բոհը գտնում է, որ այդ օրը պետք է ինքը հրավիրի հատուկ, որպեսզի փակի Դիանա Գալոյանի ճանապարհը, դուք դրանում միտում չեք տեսնում, ես տեսնում եմ անձամբ եւ Գոգյանին, որին անձամբ շատ ընդունում են որպես մաթեմատիկոսի, որպես գիտնականի, ես ամենևին չեմ գտնում, որ ինքը իր տեղում է։ Ինքը սևեռված է։ Իսկ ես չեմ կարող ասել, գուցե անձնական մտերմությունով չեմ կարող ասել։ Դա բարդ խնդիր է։ Դուք հարցնում եք ինձ մի բան, որը ես չգիտեմ։ Ես չեմ կարող ասել, դա միայն Գոգյանին կարող եք դուք հարցնել։ Սևեռվածությունը ես 100%-ով տեսնում եմ եւ հաստատ համոզված եմ, դուք եք տեսնում, որովհետեւ ինչպես կարող էր, չէ, ավարտվա ժամը 9:30-ին սկսվում է ուրեմն հոգաբարձուների խորհրդի նիստը, ինքը 8:30 հավանաբար հավաքում է եւ որոշում, որ Դիանա Գալոյանի աշխատանքը արձակագրված է։ Իսկ Տիկին Գալոյանի հետ զրույց
զրուցել եք, ի՞նչը կարծիք ունի, ի՞նչն է Ինքը- պատճառը նման սևեռվածության, ինչպես դուք եք նշում։ Դուք ինձ կարող եք հարցնել, թե ինչու եք դուք պաշտպանում Դիանա Գալոյանին, իսկ թե Գոգյանը ինչու է սևեռված, հարցրեք Գոգյանին։ Իսկ ես ինչու եմ պաշտպանում նրան, որովհետև գտնում եմ, որ նա միանգամայն արժանավոր անձնավորություն է, ի տարբերություն նախորդի, հա, շատ արժանավոր։ Հասուն է, կազմակերպչական հրաշալի ընդունակություններ ունի, գիտի վարվել եւ ավակի հետ եւ կրծերի, հարգում է նրան ամբողջ կոլեկտիվը, հա, այդ թվում նաեւ ես, հա, ուսանողությունն է հարգում։ Այս ամենը պակասը սա է, որ ես գտնում եմ, որ ինքը արժանի է։ Հասկանում եք, ի տարբերություն նախորդի, որը եկավ եւ ասենք հիմա այն նախորդը խոսում է անընդհատ բարեփոխումների մասին։ Ընդ որում ես բոլորիդ ուզում եմ, որ արձանագրեք, որ տնտեսագիտական համալսարանում բարեփոխումները սկսվել են ոչ թե Հայրաբեջան Ռուբենով, այլ այդ բարեփոխումները սկսվել են ավելի վաղ։ Եվ այսօրվա մեր պրոռեկտորը Գրիգորյան Արմենը ինքն է հանդիսանում այդ նախաձեռնող խմբի ղեկավարներից մեկը բարեփոխումների։ Դա ի նկատի ունեցեք։ Պարզապես հետագայում, քանի որ այդ բարեփոխման ծրագիրը իրենը չէր, այդ մարդը եկավ եւ չհասկացավ, թե այդ բարեփոխում ինքը ինչպես պետք է անի, ինչպես որ ընդհանրապես ընդունված է, չէ՞, երբ որ մի բան ձերը չի, դուք գալիս եք եւ այդ մի բանին ձեր եք տալիս, հա, չգիտեք ինչպես վարվեք հետը, հա։ Այդ բարեփոխումները մեր տնտեսագիտական համալսարանում սկսվել են վաղուց եւ ինձ չի թվում, որ կա որևէ մեկը, որ այն կարծիքին է, թե որևէ համակարգ վերափոխման կարիք չունի։ Վերափոխման կարիք ունեն բոլոր հաստատությունները, բոլոր ինստիտուտները, այդ թվում նաև տնտեսագիտական համալսարանը, եւ ծրագրային, եւ տարբեր բնույթի, բայց այդ ծրագրավորում, այդ վերափոխումների ամբողջ խնդիրը մեր մոտ ինչպես է իրականանում են, ինչը որ Գալոյանի մեծագույն ձեռքբերումներից մեկն է։ Պահպանել դրականը, հնից վերցնել դրականը եւ այն ինչը չի համապատասխանում ժամանակի թելադրանքին, ժամանակի տրամաբանությանը հրաժարվել դրանից։ Այդ բարեփոխումները այսպես են լինում եւ այս բարեփոխումների ամենալավ պրոպագանդիստը հենց ինքը Գալոյանն է։ Դրա համար էլ մենք հովանավորում ենք իրեն։ Պաշտոնակատարի ինչ։ Դիանա Գալոյան ինչքան ժամանակ է որ համալսարանում։ Արդեն ինչքան ժամանակ է։ Երևի արդեն Գալոյանը մեր մոտ ավարտել է, եղել է իմ ուսանողը, ես հիացած եմ եղել նրանից որպես ուսանողի, հետո եղել է ասպիրանտուրայում իմ ուսանողը, հիացած եմ եղել նաև որպես ասպիրանտ նրա դրսևորումից, մնացածը ես փիլիսոփայության մասնագետ եմ, ինքը տնտեսագետ է, ես չեմ կարող նրա մասնագիտականի մեջ խորանալ, թե ղեկավարման այսպես փորձն եք նրան նշում, որ ինչքան կա, արդեն երևի 8 ամիս է, 10 ամիս է, ես չեմ կարող հստակ ասել, հա, հիմա ընդհանրապես տեսեք մի բանի վրա էլ, ես ուզում եմ, որ դուք ընդհանրապես, քանի որ ես ինքս նույնպես լրագրությամբ զբաղվել եմ բավականին երկար, ընդ որում երկիր օրաթերթի հիմնադիրներից մեկն եմ Պողիկյան Ապոյի հետ միաժամանակ, ասեմ իմանաք, հա, եւ մամուլը շատ եմ հարգում, հա, բայց մամուլում ամենից շատ սիրում եմ օբյեկտիվությունը, հա, ուրեմն ես ուզում եմ մի բանի վրա հստակ բան շեշտադրում անեք, հա, այս աղջիկը ինքը անկախ նրանից, հա, ուրեմն աշխատանքում թերություն կա բան, ի նկատի ունեցեք, ես չգիտեմ որևէ դեպք, որ ասենք որևէ մեկին սևեռված մոտենաս ու այդ սևեռված մոտենալու դեպքում ինչ որ բան արտագրված կամ կողացված չգտնես։ Այստեղ պետք է վերցնել տոկոսային հարաբերություն, այսինքն սա ինչքանով է ազդել աշխատանքի վրա։ Եվ բոլոր մասնագետները, ովքեր կարդացել են, ովքեր փաստորեն ում հանձնարարվել է, հա, որ այդ աշխատանքի մասին կարծիք կազմեն, բոլորը նույն բանն են ասում, որ եթե թերություններ կան անգամ, որից խուսափել հնարավոր չէ, որը հաստատում են, այդ թերությունները չեն ալտել նրա աշխատանքի որակի վրա։ Ձեզնից ներկայացուցիչներ են բարձրացել կառավարություն։ Ձեզնից մարդիկ ներկայացուցիչներ են բարձրացել։ Ճիշտն ասած, ես չգիտեմ ովքեր են գնացել, միայն գիտեմ, որ պրոռեկտորն է եղել, մյուսներին տեղյակ չեմ, չգիտեմ, ասին, որ 5 հոգի մտել են, տեղյակ չեմ, եւ հուսով եմ, որ դրական արդյունքով դուրս կգան։ Հուսով եմ, որովհետեւ ես վստահում եմ նախ
վարչապետի ամենատեսությանը, հոտարությանը, տրամաբանությանը, հա, եթե կոլեկտիվը ուզում է մի բան, իսկ ինքն էլ ասում է, որ ինքը ժողովրդի վարչապետն է, ինքը չի կարող ժողովրդի կարծիքից հրաժարվել։ Որ խնդրեմ կներկայանաք Յուրի Հովականյան, փիլիսոփայության գիտությունների տեխնատու եմ, փիլիսոփայության ամբիոնի վարիչի պաշտոնակատարն եմ, եւ քանի տարի է որ տնտեսագիտականն եք աշխատում։ Քանի տարի է։ Դու քանի տարեկան եք։ Ուղի երկու անգամ ավելի շատ երևի։ 45 տարի է մանկավարժություն եմ անում, իհարկե 40 տարին տնտեսագիտական համալսարանում, մնացածը պոլիտեխնիկականում։ Լավ, շնորհակալ։ Դիմումների ընդունման վարչության պատասխանատու աշխատակցի հետ ներկայացրեցինք մեր պահանջը եւ մեզ ասացին, որ հարցը կզեկուցեն դեպի կամերաները նայեք, էլի դեպի կամերաները։ Մեր հիմնական պահանջը կապված Լիջյանը Գալոյանի հետ, մեր հիմնական պահանջը կապված է նրա հետ, որ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի խորհրդի անդամների են խորհուրդը, որը հաստատվել է Հայաստանի Հանրապետության վարչապետի որոշմամբ։ Այդ խորհրդի 2/3 կողմից ընտրված ռեկտորը, որը բարձրագույն եւ հետբուական մասնագիտական կրթության մասին օրենքով ենթադրվում է, որ ընտրությունից հետո կառավարությունը քննարկում եւ հաստատում է ռեկտորին, կառավարությունը քննարկի եւ հաստատի մեր բուրի օրինական ընտրված ռեկտորը։ Ներսում ձեզ ինչ պատասխան տվեց։ Որը չէ, ով Դիանա Գալոյան։ Խնդրեմ կանդիդատով է ձեզ ընդունել։ Երկու քիչ աչքին իրա։ Մի փոքր առաջ։ Օրինակ, Առաջ եկեք, էլի։ Ու նայեք դեպի կամերաները։ մի պատասխանատու հայտարարություն անում, էլի։ Մենակ հիվանդ երևակայությամբ մարդը կաներ պնդում առայն, որ առավոտյան իր քաղաքական թիմի կողմից պահված նախարարը իր քաղաքական թիմի եւ իր վաղեմի ընկերոջ դեմ ինչ որ ցույց կպլանավորի, կհրահարի, կհորդորի եւ առհասարակ մենակ հիվանդ հոգեբանությամբ մարդը կարող է պնդել, որ Հայաստանի Հանրապետությունում մարդկանց, այսքան մարդկանց հնարավոր է ինչ որ բան պարտադրել, ինչ որ բան ուղղորդել եւ ինչ որ բան սպառնալ։ Եվ այդ հիվանդ հոգեբանությամբ մարդը իր իսկ դառը փորձով կարող է գալ այստեղ կանգնել եւ ձեզ ասել, թե ինչպես էին իր ենթակաները այս մարդկանց 1 տարի առաջ շանտաժով, սպառնալիքներով դրդում, որ իրան պաշտպանեն, եւ այս մարդկանցից ոչ մեկը որևէ բառ ի պաշտպանություն իրա չասեց։ Գիտեք ինչ կա։ Այն 8 ամիսների ընթացքում, որ այդ հիվանդ հոգեբանությամբ մարդիկ աշխատել են համալսարանում, թույլ են տվել այն աստիճանի ապօրինություններ եւ կեղծիքներ, սկսած մարդկանց ապօրինի կերպով, կեղծիքով, ստորագրությամբ կրթական ծրագրեր եւ ուսումնական պլաններ վավերացնել տալը։ Դրանք ուղարկել է նախարարություն հաստատման, շրջանցելով համալսարանի կոլեգիալ կառավարման մարմինը, այն է գիտական խորհուրդը։ Վերջացրած օրինակ Ամբերտ հետազոտական կենտրոնի top 100 այդ պահի դրությամբ top 100 աշխարհի համալսարանական ուղեղային կենտրոնների 100-ակում գտնվող կենտրոնի աշխատակիցներին խաբեությամբ պայմանագրի փոփոխություն կորզելը եւ դա բացահայտվելուց եւ իմ Լենինգրադից գործողումից վերադառնալուց եւ իրենց Ամբերտի ներկայությամբ ուղղակի մասնագիտական լիգբեզ անցկացնելուց հետո, թե ինչպես չէին կարող այդ բաներն անել, գնալ ՄՌԿ բաժին եւ հաստատուղթ ճղելը։ Այդ մարդիկ, նման հիվանդ հոգեբանությամբ մարդիկ, ովքեր ապօրինություններ են գործել 8 ամիս շարունակ զրկվելով այս մարդկանց աջակցությունից, այսօր
կեր սուտ զրպարտանքներ են տարածում մեր իբրև թե քաղաքական ուղղությունների, բայց մինչև այսօր ոնց որ իրանց քաղաքական գործընկերներն են ԱԺ-ամբիոնից սուտ կեր զրպարտանքներ տարածում մեր բուհի վերաբերյալ, հաշվի չառնելով, որ ես 3 անգամ հրավիրել եմ իրենց բուհ, ցույց տալու համար այդ ապօրինի փաստաթղթերը, ինչպես են այդ մարդիկ անցկացրել մրցույթ, եւ մարդիկ, ովքեր ուղակի գրել են, լավ, ես կտրվել եմ այդ մրցույթը, տվեք ինձ իմ բալերը, որ ես իմանամ, որ ուղղությամբ զարգացնեմ, որ մյուս տարի գամ մրցույթի, տեղեկատվության մասին օրենքը խախտելով, կեղծիք պարունակող նամակներ ուղարկել այդ մարդկանց, որ այդ բալերը չկան, դրանք սևագրերի տեսքով են։ Մինչդեռ այդ բալերը եղել են, դրանք սևագրերի տեսքով չեն եղել, ուղղակի պետք էր մարդկանցից դա թաքցնել, որպեսզի հետագայում մրցույթին չմասնակցած մարդկանց, մրցույթին մասնակցած, հաղթած մարդկանց փոխարեն, ապօրինի կերպով Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանում դասեր հատկացնում։ Եվ այսօր այդ մարդիկ եկել են ինձ եւ համալսարանականներին օրենսգրքից ինչ որ բաներ են ուզում սովորացնել, այդպես չի լինում։ Մենք երկար ժամանակ ենք լռել։ Մենք մտածել ենք, որ մեր աշխատանքը եւ արձանագրած ֆենոմենալ արդյունքները որպես համալսարան ուղղակի իգիտություն կընդունի մեր հայրենի կառավարությունը իր որոշումները կայացնելու գործընթացում, բայց թերևս մենք սխալվել ենք, որովհետեւ ցավոք մենք ոչ թե ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում, ոչ միայն, այլ ասենք ինչ որ մարդկանց Facebook-յան գրառումների տիրույթում, այսինքն ինչ որ մարդիկ, ովքեր բացարձակ ապօրինություններ են գործել 8 ամիս շարունակ, եւ ես քանիցս բարձրաձայնել եմ այդ ապօրինությունները, եթե ես ստում էի, թող դիմեին դատարան 8 ամիս ժամանակ ունեին, եւ ինձ զրպարտանքի համար մեղադրեին։ Այդ ասենք օրինակ մեր համալսարանին մեղադրում են մարդկանց գրառումներով, ովքեր 1 տարի առաջ ասում են, որ մենք դատարանին մոլորության մեջ ենք գցել իրենց մասին կեղծ տվյալներ տալով, առաջի ացանի, վերաքննիչ, վճռաբեկ դատարանով օրինակ պարտվել են այդ դատերը եւ բարի չեն համարել ձեզ եւ հանրությանը նույն Facebook-ում տեղեկացնել, որ գիտեք ինչ կա, Գրիգորյան Արմենին, Գալոյան Ձյանային կամ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանին ես զրպարտում էի։ Ես օրինական այդ դատերը պարտվել եմ բոլոր ացաններում եւ ես զրպարտում էի այդ մարդկանց եւ այդ մարդիկ այսօր հանդգնում են անել գրառումներ, որ մեզ Արայիկ Հարությունյանը ինչ որ մեկի դեմ ուղղորդել է, մեզ ոչ մեկ, մենք մտավորական մարդիկ ենք, մեզ ոչ մեկի դեմ չի կարող ուղղորդել, մենք որևէ քաղաքական պահանջ չունենք, մենք չենք եկել ասենք, որ օրինակի համար մեզ դարձրեք հիմնադրամ, որ Պողոսը կարողանա դառնա մեր ռեկտորը, մենք չենք եկել ասել, որ ձեր ընդունած օրենքները փոխեք, որ մենք, չգիտեմ, տնտեսական բոնուսներ ստանանք, մենք ուղղակի եկել ենք ասենք, որ շուրջ 2 տարի է Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանը չունի օրինական ընտրված եւ նշանակված ռեկտոր։ Սովորաբար բուհի երկարաժամկետ ռազմավարությունը միշտ փոխկապակցված է լինում երկարաժամկետ ընտրված եւ նշանակված ռեկտորի ինստիտուտի հետ, անձի հետ չէ, ինստիտուտի հետ։ Եվ ըստ էության մենք այս վերջի 2 տարիների ընթացքում ֆենոմենալ տոկունություն ենք ցուցաբերել եւ ֆենոմենալ պատասխանատվություն ենք ցուցաբերել այն առաքելության նկատմամբ, որը Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանը ստանձնել է հիմնադրի նկատմամբ, լիազոր մարմնի նկատմամբ, մեր կոլեկտիվի եւ մեր ուսանողների նկատմամբ։ Մենք մինչև այսօր որևիցե մի ակցիա չենք իրականացրել, բայց այս անլուրջ վերաբերմունքը մեր նկատմամբ եւ որոշ մարդկանց գրած Facebook-յան գրառումների ավելի ծանրակշիռ լինելու փաստը մեր արձանագրած իրական ֆենոմենալ ու ծանրակշիռ արդյունքների համեմատության մեջ, եթե նկատենք, որ նժարը թեքվում է մարդկանց զրպարտությունների շուրջ, մենք կդադարենք պատասխանատվություն կրել հետայդու այն առաքելության նկատմամբ, որ իրականացնում ենք իր բոլոր հետևանքներով։ Պարոն Գրիգորյան,
Պարոն Գրիգորյան, կառավարության շենքում ինչ ասեցին ձեզ, ում հետ հանդիպեցիք եւ ինչ պատասխան տվեք։ Կառավարության շենքում հանդիպել ենք քաղաքացիների բողոքների վարչության պատասխանատու աշխատակցի հետ։ Մեզ թերևս էլի պատասխան չեն տվել, ներկայացնելով, որ հարցի ներկայացումը կարող է տևել ժամեր։ Մենք ի վերջո մտավորական մարդիկ ենք եւ քանի որ մենք չունենք քաղաքական նպատակներ, մենք չենք պատրաստվում երկարաժամկետ այստեղ կանգնել, ինչ որ տպավորություններ ստեղծելու համար։ Մենք հիմա կգնանք համալսարան, համալսարանում կսպասենք ժամեր, թե երբ մեզ կտան վերջնական, ռացիոնալ որևէ պատասխան, թե ինչի մեր օրինական ընտրված ռեկտորը մինչև այսօր օրենքի պահանջով նշանակված չի, կամ առհասարակ նշանակելու են, թե չեն նշանակելու, կամ խնդիրը ինչու՞մ է, որ մինչև այսօր չեն նշանակել, հա, որովհետև եթե ասենք խնդիրը կարող է լինել, որ ԿԳՄՍ-ն ընդերևս չի ներկայացրել, այդ պարագայում պահանջ ներկայացնենք, որ ամեն դեպքում կառավարությունը վերադաս մարմինն է ԿԳՄՍ-ի, պարտավորեցնեն ներկայացնել, որպեսզի գործընթացը տեղից շարժվի։ Ներկայացրելը դեռևս չի քննարկվել, այսինքն ցանկացած պատասխան, որ կտրվի մեզ, այդ պատասխանից ելնելով էլ մենք մեր հետագա ռազմավարությունը, որպես մարդկանց հավաքականություն, հետագայում կորոշենք։ Բայց եթե մենք տեսնենք, որ այդ process-ը երկարում է խելամիտի ժամկետներից դուրս, որովհետև մենք միակ պոակն ենք, որը 2 տարուց ավելի ռեկտոր չունի, բ, որը պակաս կարևոր չի, մենք միակ համալսարանն ենք, որի ռեկտորի ընտրության եւ նշանակման միջև այսքան երկար ժամանակ անցել, եւ գ, եթե մենք տեսնենք, որ կա անպատասխանատու վերաբերմունք Հայաստանի Հանրապետության առաջատար բուհերից մեկի եւ լավագույն բուհերից մեկի, անկախ նրանից, թե ասենք որոշ հիվանդ հոգեբանությամբ մարդիկ ինչ պնդումներ կանեն Facebook-ում, խնդրում եմ եկեք մեր համալսարան եւ տեսեք մեր համալսարանի առօրյա աշխատանքը, որովհետեւ մենք 600 հոգի շուրջ կոլեկտիվ եւ շուրջ 6000 ուսանող ունեցող պետական ոչ առևտրային կազմակերպություն ենք եւ մենք կարող ենք ակնկալել, որ լիազոր մարմնի ղեկավարը եւ մեր հիմնադրի ղեկավարը կգան համալսարան, համալսարանում ծանոթանալու համար, թե մարդիկ առհասարակ ինչ են ուզում, որովհետեւ մենք չունենք որևէ քաղաքական պահանջ։ Մենք ունենք մի պահանջ։ Եթե միտք կար այդ մարդուն չնշանակել, եղբայր մրցույթ չհայտարարեիք, որպեսզի այդ մարդուն չնշանակեիք։ Գնաց կգնացել է, մրցույթը հայտարարել եք, մրցույթը կայացել է, խորհուրդը, որը սովորաբար 22 անդամով մի կերպ էր հավաքվում, 27 անդամով հավաքվել է, այդ 27 անդամից 22-ը այդ մարդուն ընտրել վերջացրել են։ Այն խորհուրդը, որը դուք եք նշանակել, այդ մեր ձևավորածը չի, այդ մեր կմահաճույքը չի, այդ մեր կամայականությունը չի, օրենքներն են այդպիսին։ Եվ մենք ունենք բնական մի ակնկալիք, որ օրինական երկրում օրենքի գերակայությունը պետք է աշխատի։ Ոչ թե ասենք ինչ որ падգամավորներ ազգային ժողովի ամբիոնից ինչ կեղծիքներ կվերկենանք ասեն։ Լավա գոնե վերջի մի տարվա ընթացքում սովորել է, ասենք ասում է դա իր սուբյեկտիվ կարծիքն է, որովհետև նախկինում իր սուբյեկտիվ կարծիքը տվյալ տիկինը ներկայացնում էր որպես օբյեկտիվ դառը իրականություն։ Հետո երբ որ հասկացան, որ ասենք իրականում համալսարանը տիրապետում է լուրջ փաստերի տեղի ունեցածի վերաբերյալ, ասենք մարդիկ սկսեցին ուղղակի դա ներկայացնել որպես սուբյեկտիվ կարծիքներ։ Այդ ձեր ասած մարդիկ, որ հարց եք տալիս հիմնադրին եւ լիազոր մարմնին շուրջ 2 ամիս առաջ մեղադրում էին, որ իբրև թե մեր համալսարանը տասնյակ միլիոնավոր դրամներ է ծախսել, հիմնադրամի կանոնադրություն է մշակել եւ այլն։ Եվ ի զարմանս մեզ, երբ որ վերցրեցինք բոլոր փաստաթղթերը հասկանալու համար, թե ասենք համալսարանը գումար ծախսել է արդյոք դրա, որ պարզվեց, որ համալսարանը 0 լումա է ծախսել այդ ամեն ինչի վրա։ Եվ մարդիկ, ովքեր բացահայտ սուտը իրականության տեղ կարողանում են անցկացնել, այդ մարդիկ ուղղակի
եւ իրանց խոսքը ավելի զորեղ պետք է լինի, գիտեք ինչ կա։ Մենք էլ մեր որոշելիքը կորոշենք։ Այլ հարց է։ Եթե ձեր պահանջը չհաստատվի, այսինքն այլ կառավարությունը չընդունի հարց։ Եթե մեր օրինական բան չի կարող նոր մրցույթ հայտարարվել, քանի դեռ դատարանի կողմից այս մրցույթը անվավեր չի ճանաչվել, չկա դատարանի նմանատիպ որոշում եւ չի կարող նման բան տեղի ունենալ առհասարակ։ Իսկ եթե մեր օրինական պահանջը չկատարվի, ես մի անգամ արդեն նշեցի, մենք կդադարենք որպես մարդկանց հավաքականություն, կրել են պատասխանատվությունը, որը որպես առաքելություն, ոչ թե որպես պարտականություն, ոչ թե որպես վճարի դիմաց, աշխատավարձի դիմաց կատարվող աշխատակ, այլ որպես առաքելություն ստանձնել ենք մեր պետության նկատմամբ։ Մենք ուղղակի կդադարենք իրականացնել այդ առաքելությունը։ Մենք միակ համալսարանն ենք, որ այս ամբողջ ընթացքում արտակարգ դրության պայմաններում ասենք իրականացրել է սոցիալական այնպիսի ծրագրեր, ինչպիսի կառավարությունն է իրականացրել հանրության համար, չկա էլ համալսարան, որը կառավարության հաստատած միջոցառումների ծրագրերին համահունչ ծրագրերը իրականացրած լինի իր ուսանողների նկատմամբ, տրամադրելով զեղչեր։ Մենք այն համալսարանն ենք, որը 78 միլիոն դրամ այս պահին իր բյուջեից հատկացրել է մեր հայրենի կառավարությանը որպես աջակցություն արտակարգ դրությունից տուժած ոլորտներում ռազմավարություններ մշակելու համար։ Եվ մենք ունենք բնական ակնկալիք, որ մեր կառավարությունը նույնքան հարգանքով կլինի մեր նկատմամբ, ինչպես մենք, մեր պետության եւ մեր կառավարության ու մեր լիազորի նկատմամբ։ Մենք չունենք քաղաքական պահանջ, ֆիքսում ենք դա։ Նայեք, դուք սոցիալական այդ աջակցության ծրագրերի մասին եք խոսում, բայց մենք այստեղ չենք տեսնում ուսանողներ, հիմնականում դասախոսներ են։ Այստեղ կան եւ ուսանողներ եւ դասախոսներ, երթին միացել են նաեւ ուսանողներ, երևի թե դուք ուշացել եք, երթին միացել են նաեւ բազմաթիվ ուսանողներ, երթը սկսել է համալսարանից, մենք դեռևս բանի Նալբանդյանի արձանի մոտ ենք, մեր գործընկերները դեռևս համալսարանի մոտ են։ Օգնել գնացել են տուն։ Ես չգիտեմ, այն կանգնած երեխեքը բոլորը մեր ուսանողներն են։ Պրոցեսը չի դժվել այս ընթացքում, որ մենք ուզում ենք հայտարարենք, որ դասապրոցեսը, որը ձախողվել է, մենք ամբողջությամբ կլրացնենք, որովհետև դա մենք մեր խղճի պարտքն ենք համարում։ Մեր ուսանողները մեր համար ամենակարևորագույն մարդկանցից մեկն են։ Ես պատահական չի անընդհատ խոսում եմ առաքելություն տերմինի